Եվ կարգրամանովը փոխանցում Աբել Մինասյանին եւ կրտին կարող է վտանգավոր լինել։ Փոխանցում տուգանային հրապարակ գրոչի ավարտվել, թեև արդեն այդ ակտիվության գագաթնակետը հետևում է։ Բայց հիանալի, հիանալի խաղացին Երևանի Յունայթեդի ֆուտբոլիստները, դա առաջին հերթին վերաբերվում է Ռոբերտ Պողոսյանին։ Փայլուն անցում կատարեց Ռոբերտ Պողոսյանը եւ կրկին փոխանցում հետ Լևոն Հայրապետյանին, գեղեցիկ գոլի հեղինակ դարձավ 10 համարը Երևան Յունայթեդի։ Երկու անգամ, առաջին անգամ Վադիմ Գաղրամանովը, երկրորդ անգամ Ռոբերտ Պողոսյանը, տեսեք ինչպիսի գեղեցիկ անցում էր, ես չէի սխալվել ասելով, որ մենք դեռ գոլեր կտեսնենք, եւ ընթացքից մի անգամից հարված գեղեցիկ գոլ Երևան Յունայթեդը իր ակտիվության շնորհիվ 3-1 հաշվով առայժմ հաղթում է։